2013 թվականի փետրվարի 2-ը, օր, որ Հարությունյանների ընտանիքի պատմության մեջ ոսկե տառերով նշվեց։ Այդ օրը նրանց ընտանիքում առաջնակը ծնվեց՝ Կարենը։ Նա ծնվեց ու փոխեց ընտանիքի անդամներից յուրաքանչյուրի կյանքը, շնորհելով նրանց նոր պաշտոններ։ Այդ օրվանից նրանք բացահայտեցին երջանկության մի նոր երանգ, որի անունն էր Կարեն։ Տարիները գլորվեցին, ու Կարենը մեծացավ։ Այսօր նա դառնում է 9 տարեկան։ Այդ խելացի ու խորը աչքերով Կարենը հասցրել է զարմացնել իր շրջապատին, իր խելքով, աշխատասիրությամբ, բարձր գնահատականներով, աշխարհի հանդեպ ունեցած իր ուրույն հայացքներով։ Սիրելի Կարեն, քո ծննդի կապակցությամբ քեզ են շնորհավորում քո անուշիկ Ալլա և սիրառատ հրուշ տատիկները, Կարեն պապիկը երկնքից, Հովանես պապիկը, Արիպ մորեղբորդ ընտանիքը։ Իր սրտի խոսքն է հղում նաև մայրիկը, Իրինան։ Մեջբերում է մայրիկի շնորհավորանքը։ Զավակս, ուզում եմ Աստված միշտ քեզ հետ լինի, բայց դրանից շատ ուզում եմ, որ դու լինես Աստծո հետ քո ամբողջ կյանքում։ Ջեմ շնորհավորանքներին ենք միանում նաև մենք, Մարիաննա և Ռոզա Մարակույրերդ։ Կարեն ջան, թող քո ճանապարհին հանդիպող դժվարությունները քեզ համար բումբուլի թերևություն ունենան, թող քո գլխավերևում կապույտ երկնակամար լինի, որտեղ ճախրում են խաղաղության աղավնիները, ու թող որ համերաշխության ձիածանդ Աստծո հետ միշտ նկատելի լինի։ Ծնունդդ շնորհավոր, խելացի հայրդի։